Ողջույն, ողջույն, սիրելիներս, բարի ցերեկ, դեռ ոչ երեկո, ոչ էլ առավոտ. Սպասեմ, որպիսի ինտիմակիցները միանեն, նաև հետևորդներից, ովքեր որ հետաքրքրված են, կամ առհասարակ հետաքրքիր կլինի լսել, թե ինչի մասին եմ պատմում. Այսօր ևս սկսելու եմ իմ հերթական գնումներով, որոնք էլ ստացել եմ տանը, բերել են մեր գրասենյակից ու ավանդույթին համաձայն կսկսեմ ձեզ հետ իմ հերթական գնումներով և նաև վերջում շատ հետաքրքիր մի բիոհավելումի մասին, այսինքն կենսաբանորեն ակտիվ հավելումի մասին, որը արդեն վերջացել է, կթողնեմ կարծիք. Եթե հետաքրքիր է, մնացեք մինչև վերջ, մի քիչ փորձեմ լուսավորություն ապահովել. Սպասեմ մեր աղջիկները միանան, մինչև դա ես անեմ իմ գնումները, քանի որ արդեն մեջը պատվերներ կան, պետք է տամ պատվիրատուներին, այսինքն մարդկանց, ովքեր խնդրել են, որ իրենց համար պատվիրեմ, դա համար ոչ թե արագ ձեզ համար ձեզ հետ կիսվել իմ գնումներով, հետո արդեն տալ ամեն մեկը իր պատվիրատուին, և իհարկե այստեղ կան ապրանքներ, որոնք հենց ինձ համար են, և իմ ընտանիքի համար. Այս անգամ այդքան էլ շատ չեմ, բայց շատ օգտակար գնումներ են. Ահա, մեր աղջիկներ միացան, ողջույն Սետա ջան, իմ նաստավնիկը միացավ, շատ սիրուն դուփով պատվեր ունեմ, հեսա կկիսվեմ թե ինչ է, բայց սա վերջում կթողնեմ, որ միջևերջ մնաք տեսնեք, թե ինչ եմ պատվիրել, սա ինձ համար չէ իհարկե, բայց դուփը ինձ շատ հատուկ եկավ, շատ ճաշակով ու գեղեցիկ դուփ, ովքեր որ սա ինձ ունենք իմանան ինչ է, ովքեր չունեն մնացեք միջևերջ, որ իմանան. Ուրեմն նախ ներկանամ, ովքեր որ կան աղջիկներ, ովքեր նոր են միացել իմեջին, հետո գուցե կնայեն իմ եթերը. Ես Անին եմ Նալբանդյան, Երևանից եմ, 3 տղաների բազմազավակ մայրիկ եմ, մասնագիտությամբ արվեստաբան եմ, ամեն անգամ ներկանում եմ, բայց ամեն դեպքում, քանի որ նոր մարդիկ են լինում, նաև հարգանքի նշան է, որ ինձ ճանաչեք. Եվ արդեն 8-րդ տարին է, ինչ զբաղվում եմ ցանցային մարքեթինգի բիզնեսով, զարգացնում եմ իմ բիզնեսը օնլայն հարթակում, զարգացնում եմ օնլայն խանութ և իմ համագործակցությունը ուրեմն սկսել եմ և շարունակում եմ և շարունակելու եմ Faberlic ռուսական ընկերության հետ. Ընկերությունը 25 տարեկան է արդեն, ունի բավականին ուրեմն լուրջ պատմական հետք, ունի շատ լուրջ ապրանքատեսականի, հիմա նաև ուրեմն մեր ապրանքատեսականին համալրվել է բոմբաստիկ ամերիկյան ուրեմն ընկերության հետ համատեղ նոր կենսաբանորեն ակտիվ հավելումներ, որոնց մասին ես ձեզ կպատմեմ, և նաև ունի այնպիսի ապրանքատեսականի, որի հետ շատ հեշտ է աշխատել, գնային առումով շատ հարմար է ցանկացած կատեգորիայի մարդկանց, և նաև բազմազանության առումով ամենաբազմազան տեսական ընկերությունը, մոտ 10,000 ապրանք, ամեն 21 օրվա կտրվածքով յուրաքանչյուր կատալոգում նոր մոտ մոտավորապես 10-ից ավել ապրանք է թողարկվում նորույթ, և ընկերությունը լուրջ մարտահրավերներ է նետում, շատ լուրջ նաև հա առողջության հետ կապված ընկերությունների, որովհետև այս նոր սերնդի ուրեմն կենսաբանորեն ակտիվ հավելումները շատ լուրջ խնդիրներ են լուծում, այսինքն ավելի շատ կանխարգելում, որովհետև հատուկ սիստեմով են մշակված, որը հենց տեղային հա բայց սիներգիկ ազդեցություն ունենում, այսինքն այնպիսի նյութեր են իրար հետ համադրված, որոնք որ միանգամից շատ էֆեկտիվ ազդեցություն են ունենում հենց տվյալ խնդրի վրա. Մի խոսքով դրա մասին կխոսեմ, մինչ այդ ուզում եմ տեղեկացնել, եթե իմ ընկերների շարքերում կան բժիշկներ, դեղագետներ, դեղագործներ և իրենց հետաքրքիր կլինի այս նորարարական կենսաբանորեն ակտիվ հավելումների հետ կապված այս ուղղությամբ մեր ընկերության հետ համագործակցել և զարգացնել բիզնես իմիջալոց, ասեմ, բավականին լուրջ թվերի հետ է կապված
ների հետ կապված այն մտանի չատված միացա գրեք ինձ անպայման ամսի 24-ին վաղը չեմ ուսում մենք շատ լուրջ հանդիպում ենք ունենալու ինտերնետից է Սայդա ջան ոնց որ դու նայում ես բլուզի կդնես ինչպես ու լսում ես նորմալ ճոպա հետ բանը որ ինտերնետըս նորմալ բռնի միակ տեղն այլի որ մի քիչ հանգիստ է խոհանոցը մեր տանը ահա ինձ լսվում եմ ես ինձ տեսնում եք Բարի օր, Լիլիթյան։ Լիլիթյան, դու ինձ լսում տեսնում ես նորմալ, կապս նոր ընդհատվել էր, ուզում եմ ստուգեմ մի հատ տեսանելիությունը եւ լսելիությունը։ Ահա, շատ լավ։ Շարունակեմ, ովքեր որ կցանկանան, ովքեր կհետաքրքրվեն մեր ուրեմն այս նոր կենսաբանային ակտիվ հավելումների հետ կապված ինֆորմացիա, կուզեն խորացնել իրենց գիտելիքները եւ կուզեն հասկանան ինչպես կարելի է գումար վաստակել, հենց նոր անցա շատ կարևոր ուսուցում ֆիրմայի օգնիտ, որտեղ տրվեց հստակ բիզնես պլան, որ ըստ որի կարելի է աշխատել հենց կոնկրետ այս հարթակում։ Անպայման գրեք, որպեսզի դեռ մի քանի տոմս մնացել է, հա, որովհետև մի քանի տոմս մնացել է կոնգրես հյուրանոցում հանդիպման համար, ես ձեզ համար կապահով եմ տեղեր այդ հանդիպմանը, ուրեմն հանդիպմանը մասնակցելու է հենց այս կենսաբանային ակտիվ հավելումների ստեղծմանը մասնակցած պրոֆեսոր գիտնական Մոռացա անունը։ Մի հատ գրեք էլի անունը։ Մոռացա անունը։ Հա, Էդիգերը։ Կներեք, նարկոզից հետո մի քիչ հիշողությունս գնում գալիս է։ Ուրեմն Էդիգերն է մասնակցելու եւ նաեւ Միկին, ով էլի մասնակցել է, էլի անունը չեմ կարողանում հիմա հիշել, ահա Էդիգերը Լիլիթը գրեց։ Ես էլ եմ այնտեղ լինելու, իմ գործընկերուհիներն են այնտեղ լինելու։ Մի խոսքով կոնգրես հյուրանոց ամսի 24-ին ժամը 12-ին մուտքը տոմսերով է, տոմսերը կարող եք ձեռք բերել իմ միջոցով, այսինքն դեռ մինչև վաղը կա հնարավորություն, մի քանի տոմս կա։ Պրիվետ, Լիաննա ջան։ Եվ կարող եք գալ մասնակցել, նաև այնտեղ տեղում կարելի է ուրեմն անմիջապես, հա, մեր մասնակիցներին տալ հարցեր հենց այս առողջության բաժնի հետ կապված եւ ստանալ այն պատասխանները, որոնք որ դուք ուզում եք լսել։ Նաև կարող են հրավիրում եմ նաև այլ ցանցային ընկերությունների հետ համագործակցող իմ գոլեգաներին, ովքեր իմ ընկերների շարքում են, կարող եք գալ ծանոթանալ, գուցե կհետաքրքրեն մեր այս նոր սերնդի ուրեմն մոլեկուլյար կենսաբանային ակտիվ հավելումները եւ ինչու՞ չէ, գուցե կհամագործակցենք, այնպես որ սիրով եթե կհետաքրքրի գրեք, շատ կարևոր ու հետաքրքիր օգտակար հանդիպում է լինելու։ Եկեք միասին բիզնես զարգացնենք։ Ես կփորձեմ այն ամենը, ինչ որ այսօր ես լսեցի ուսուցման ժամանակ, վերարտադրել թղթի վրա եւ ներկայացնել այն բիզնես պլանը, որը որ առաջարկում է մեզ ընկերությունը։ Մի խոսքով, բայց այսօր հանդիպումը մեր ուրիշ բանի մասին է, ես կիսվել եմ մեր ընկերությունից ձեռք բերած իմ գնումներով, դրանք ավելի շատ առողջության բաժնից են եւ օգտակար ապրանքներ են։ Ուրեմն կսկսեմ այս լվացվելու գելից, սա ինձանից խնդրել եմ պատվիրել, հիալուրոն կա։ Այսպիսի մենք շարք ունենք, հիալուրոն այն թթվով հագեցած խնամ, սվիայս պլախայը, գիտեմ ինչ հոնեմ, ախր, հիմա կփորձեմ ինտերնետ, պետքա որ կապս լավ լինի, որտեղ հեռախոսիս ինտերնետն եմ միացրել, այս մեր Wi-Fi շատ վատն է այստեղ խոհանոցում, հիմա լավ է անջան կապը, եթե նսում ես, խնդրում եմ արձագանքի։ Ուրեմն սա լվացվելու գել է, բավականին բյուջետային խնամք է այս շարքը, բայց շատ-շատ արդյունավետ, ուրեմն չի չորացնում մաշկը լվացվելուց հետո, ես օրինակ կոնկրետ չեմ սիրում, երբ որ մաշկը չորանում է,
Երբ որ լվանում եմ գելով, սիրում եմ, որ այսպես ձեռքեմ տալիս փափուկ այդպես զգացողություն է լինում, եւ սրա մասին հենց գրված էր, որ ինքը մաշկը չի չորացնում, հիալուրոնկա, այն ունի նաեւ իր մյուս շարքերը, այսինքն ցերեկային, երեկոյան, գիշերային կրեմներ, շիճուկ, ակոպերի շուրջ կրեմ, մի խոսքով ամեն ինչ. Սրա կոդն է 2820, ովքեր որ գրանցված են կարող եք պատվիրել, իսկ սա ով որ կօգտագործի, կխնդրեմ կարծիք կհայտնի եւ ձեզ հետ էլի կկիսվեմ։ Հաջորդը վերցրել եմ, երեք իստորիա է արել ամուսնուս համար, սա նվիրել եմ իրեն, մեր ընկերությունը, ովքեր որ չգիտեն, նաեւ համագործակցում է, այսինքն ֆրանսիական BIOS-ի ընկերությունը, որը առանձին ցանցային ընկերություն է շուկայում, ուրեմն մի խոսքով միացել է մեր ընկերությանը, դեռևս ապրանքատեսականի ներկայացված է մեր ընկերության կայքում, բայց այն սպառվում է, որովհետև այլևս չի լինելու մեր ընկերության կայքում, այնպես որ ինչը որ գտնում եմ, որ լավն է, ես պատվիրում եմ, փորձում եմ։ Այս ծոցանելիքը ֆրանսիական է, հենց BIOS-ի ընկերությանը, շատ լավ, այսպես կանանային թարմ հոտ ունի, մի քիչ ցիտրուսային, մի քիչ փայտյա, այդպես շատ հաճելի, բավականին գրավիչ հոտ է սրա արտիկուլը, եւ սա իմիջալոց հիմա սպառավաճառքում է, այն ավելի թանկարժի, բայց մոտավորապես կարծեմ 8-9000 արժի, թե ավելի շատ, չէ, եւ ավելի շատ, բայց սպառավաճառքով ես գնել եմ կարծեմ 5100 դրամով, ֆրանսիական լավ ոտանելիքի համար կարծում եմ, որ լավ է, եւ նաեւ այն 91.5%-ով նատուրալ պրոդուկտ է, մի խոսքով կարող եք փորձել։ Կոդը 6118, ես հիմա մոդա է, բլոգերները բանում են։ Այդպես, անցնենք առողջության բաժնին, այս վերջես ես դարձել եմ ամբասադոր առողջության բաժնի, շատ-շատ եմ օգտվում մեր առողջության բաժնից, նաև շատ-շատ խորհուրդ եմ տալիս օգտվել, եւ դրա շնորհիվ ես այս կատալոգում դարձա VIP խորհրդատու, եւ նաեւ կմասնակցեմ մեր ընկերության կողմից առաջարկած Coverlink Drive ծրագրին, որի ժամանակ շատ-շատ առավելություն եմ ստանալու ընկերությունից, օրինակ հիմա եթե ես ձևակերպեմ պատվեր, մեկ մեր լվացքի փոշիներից մեկ հատ գնելու դեպքում, երկրորդը 10 դրամով կստանամ նվեր, իսկ լվացքի փոշիները շատ բարձրակարգ են, էկոլոգիապես մաքուր, գերմանական արտադրության, մի խոսքով անտիր որակի, ու այդպես լիքը տարբեր առավելություններ կունենամ ընթացքում որպես drive-ի մասնակից, եւ դա շնորհիվ, որ ես ուղղակի անձնական իմ գնումների ծավալը մեծացրեցի, եւ դա շնորհիվ մեր նաեւ այս առողջության բաժնի, այսինքն իմ խորհրդատվության, որտեղ ես սկսվեցի իմ փորձով, իմ գիտելիքներով, եւ մարդիկ պատվիրեցին, իմ ծանոթները, հարազատները։ Դոբրոգենի հետ կապված ես արդեն իսկ սկսվել եմ մեկ անգամ վիդեո հոլովակի տեսքով, նաեւ իստորիաներում եմ սկսվել, բայց ուզում եմ նորից խոսել այս հրաշք միջոցի մասին։ Այն իր մեջ պարունակում է կոլագենի, ուրեմն հորթի կոլագեն, ինուլին, բազուկի փոշի, վիշնյայի արոմատիզատոր, ժելատին, եւ իհարկե ամենակարևորը հենց հորթի այդ ուրեմն կոլագենն է, որը որ ապահովում է հոդերի եւ վրճիկային հյուսվածքների ուրեմն վերականգնումը, ամրապնդումը, սա ոչ թե ոսկորների համար է նախատեսված, այլ հոդերի եւ վրճիկային հյուսվածքների վերականգնմանը։ Ինձ մոտ 3 բալիկներից հետո այս դաստակները, որ կան, իմ ծանոթները, իմ բարեկամները գիտեն, որովհետեւ ես կարելի ասել երկու շաբաթի մեկ գնում էի այդ սնխչու մոտ, որ հոդերս այդպես տեղներ կարգավորում էր, որ ես կարողանամ ձեռքս շարժել, որտեղ անտանելի էր ցավում, չէի կարողանում շարժել, եւ այս արանքը հոդախախտ էր լինում, եւ անթադ ինձ պետք էր, որ տեղը
ուրեմն հոդերս իրենց տեղում լինեմ, որ կարողանամ ձեռքս շարժել։ Հետո դրանից հետո յոդ էի անում, կապում էի, մի քանի օր կապած էի, հագործանում դիսկոմֆորտ վիճակով։ Մի խոսքով, ես ընդունեցի կոլագենը 3 կուրս, այսինքն խմեցի, մեկամից դադարեցի, հետո էլի խմեցի, չեմ հիշում ինչ հաճախականությամբ եմ խմել, բայց կայքում գրված է ինչ հաճախականությամբ է կարելի օգտագործել։ Եվ ես արդեն 2-3 տարի է չունեմ այդ խնդիրը, եւ 3 տարի հաստատ չունեմ այդ խնդիրը, եւ բարբերաբար եւս օգտագործել եմ։ Հիմա սրանից նաեւ վերցրել եմ մայրիկիս համար, իմ սկեսուրն է օգտագործում, իմ տալին եմ խորհուրդ տվել, որովհետեւ ունի մազերի որակի խնդիր, եղունգների որակն է շատ լավացնում, մաշկի որակն է լավացնում, եւ առհասարակ, եթե ունեք հոդացավեր, մեջքիցավեր, շատ լավ միջոց է, այն կարող եք հանգիստ օգտագործել։ Սա կոլագենի մասին, այս երկուսն էլ իմը չէ, մեկը մայրիկիս համար է, մեկն էլ էլի սկեսուրիս եմ տալու։ Հիմա ընտիրգին է կոլագենի համար, կարող եք անպայման գրել ինձ, նաև կօգնեմ, եթե կուզեք 20% զեղչով կպատվիրեք։ Իմ սիրելի թեյը, որը արդեն ունի իր հաճախորդները, արդեն 2 անգամ առաքում եմ նաև արել այս թեյը տարբեր հաճախորդների, թեյը շատ լավն է, մաքրում է մեր օրգանիզմը տոքսիններից, հիանալիորեն մաքրում է հաստաղիքը վատ բակտերիաներից, եւ նաեւ շատ լավ դուրս է բերում օրգանիզմից ավելորդ հեղուկը։ Ես նաեւ այս թեյը օգտագործում եմ իմ նիհարեցման ծրագրի ժամանակ, եւ բոլորը գոհ են մնում անխտիր։ Թեյը 100% բնական է, ամբողջությամբ այստեղ ներկայացված է ինչ բույսերից է, ինչ բույսեր կան իր մեջ, եւ 100% աշխատող պրոդուկտ է, եթե նաև ունեք այնտեղ փոր կապություններ, նմանատիպ խնդիրներ, բայց չունեք ստամոքսի язва, այնտեղ ինչ-որ խոցեր, բաներ, այնտեղ ինչ-որ բաներ, հանգիստ կարող եք օգտագործել, իսկ եթե ունեք, չեք կարող։ Սա այսպես, մի էլի օգտակար բան եմ վերցրել, թվում է, թե փոքրիկ բան է, ուրեմն սա 94%-ով ցույց տամ, բնական բաղադրիչներ պարունակող մեր օճառների շարքն է, որը կոչվում է Atelier del Sapone, իտալական շատ հետաքրքիր անվանում ունի, եւ սա վերցրել եմ մեր իմ գործընկերուհու Աստրամի խորհրդով, իրապե ոնց որ էլի կապս ընդհատվեց։ Այս օճառը վերցրել եմ իմ գործընկերուհի Ասպրամի խորհրդով, հա, կոլագենի կոդը մոռացա ասեմ, 15729-ը կներեք, իսկ թեյի կոդը 15771։ Ուրեմն, այս օճառը կոչվում է Olive and Patchouli, Olive and Patchouli, ճիշտ ասած, հլը որ չեմ ծանոթացել Patchouli-ի հետ, մյուսը դա ձիթապտղի, հա, մյուս բաղադրիչը ձիթապտուղն է, եւ ինձ Ասպրամը ասաց, որ մաշկային ինչ-որ իրենք խնդիր են ունեցել, չեմ հիշում ինչ խնդիր, Ասպրամ ջան, եթե մի հատ այստեղ ես գրի, էլի, չեմ ֆիքսել ինչ խնդիր է եղել, բայց իրենց հենց կարծեմ բժիշկը, թե մասնակետը խորհրդել հենց այս բաղադրությամբ օճառը, եւ քանի որ իմ ամուսինը ունի ուրեմն խնդիր, խնդիր լողանալուց հետո քոր է գալիս մաշկա, այսինքն ավելի շատ ալերգիկ խնդիր է, ճիշտ է, մենք ներսից էլ ենք հիմա աշխատում այդ խնդիրը վերացնենք, բայց այսօր օգտագործեցինք այս օճառը, եւ ասեմ ձեզ, շատ թեթև է ունեցել այդ քորը, եւ շատ գոհ է, շատ ազվադեպային օճառից գոհ լինում, որտեղ համարյա բոլորը ալերգիան ուժեղացնում են։ Այս դեպքում մենք այսօր ունեցանք լավ արդյունք, դեռ կշարունակենք օգտագործել, կհասկանանք ինչ արդյունք կունենանք։ Օճառի կոդն է 7840, բավականին հարմար գնով եմ պատվիրել, 500 թե 400 քանի դրամ, նման որակի օճառներ նման գնով չեք կարող առնել խանութից։ Եվ նախավերջին իմ գնումը դա մեր ժիվիցան է, ուղղակի այս անունը փակվել է,
Եոպը, այսենք կանը։ Ժիվիցան, սա քույրիկը սա պատվիրել, իմ խորորդով, իմ հարազատ քույրիկը, ով եվս ունի 3 բալիկ։ Ես ինքս արդեն վաղուց մոռացել եմ վիրուսի մասին և մոռացել եմ այդ սեզոնային հիվանդությունների մասին։ Բարևնային ջան, շատ լավ եմ, դու լավ լինես։ Եվ շնորհիվ նաև այս միջոցի, սա ուրեմն սոճու պտուղների, հա, այս կեդրի, կիդրովի մզվածքն է, այդ սոճու պտուղների մզվածքն է։ Ահա, շատ լավ, Լիլի ջան, ապրես շատ։ Ես էլ եմ մի անգամ պատվիրել, ուղղակի հենց կոնկրետ այս օլիվ և պաչուլին ինձ այս պրամը խորտվեց հենց այդ մաշկի խնդրի համար, և այսօր զարմացանք, որ տենց լավ արդյունք ունեցանք։ Մի խոսքով, այս ժիվիցան ինքը, տեսնես, որ բացեմ, փակ կլինի, վիտամինի, իհարկե կասեմ, հա, ինքը փակ է, բայց մեջը կարծեմ թափանցիկ կանաչ կապսուլան են, ուղղակի վաղուց չենք խմել, որովհետև դեռ կարիքը տենց չեմ զգացել, որովհետև սայնց հետո ուրիշ բան ենք օգտագործել իմունիտետի համար։ Ո, մի ջոպա, իմ ինտերնետը վերջացավ, ջոպա։ Վիտամինի արդիկումը, նարինջյան, 15-728, անպայման վերցրեք, սա ես իմ բոլոր 3 բալիկներիս էլ տվել եմ, կարծեմ օրը 1 հատով եմ տվել, ընտեղ մեծ էի դոզան 3-5 հատ է օրը, ես տվել եմ 1-2 հատ օրվա մեջ, և երեխեք, ուրեմն ինքը բոմբ արդյունք է տալիս, ես արդյունքը տեսել եմ, ինքս էլ եմ օգտագործել, ովքեր ինձ լավ են ճանաչում, իմ ընկերներից ծանոթներից, ես տենց սեզոն չկար, մանավանդ ես փոխվելու ժամանակ, հա, գարուն, այնտեղ ձմեր գարուն, այդ աշուն ձմեր այդ սեզոններին միշտ հիվանդ եմ եղել, մանավանդ այդ ուսանող տարիներին, հիմա ես շատ հազվադեպ եմ հիվանդանում, վիրուսներն էլ եմ շատ հազվադեպ վերցնում, շնորհիվ մեր առողջության միջոցների, սա կարող եք վերցնել, հաստատ վստահ եմ, որ 100%-ով վստահ ես կարող եմ խորհրդալ ժիվիցան, և կունենաք շատ լավ արդյունք, իմունային համակարգ շատ լավ կբարձրացնեք, նաև սա ինձ խորհուրդ է տվել հենց բժիշկ մասնագետ իմիջալոց, հենց մեր ընկերության այս պրոդուկտը իմ բալիկի համար, և երբ որ ես այսցի, որ օգտագործել եմ, շատ ուրախացա, որ ծանոթ եմ, այսինքն բժիշկներն էլ, ովքեր հասկանում են բիոակտիվ հավելումներից և գտնում են, որ դրանցով կարելի է բարձրացնել իմունիտետը, կանխարգելել որոշակի խնդիրներ, իհարկե նրանք խորհուրդ են տալիս։ Եվ մի խոսքով, այս պրոդուկտն էլ ինձ համար չէ, բայց ես ինքս օգտագործել եմ, ունեցել եմ արդյունք, խորհուրդ եմ տվել, և նաև հիմա կօգտագործի իմ քույրիկը իր բալիկների համար, այնպես որ հենց բիզնեսը այն, որ ընկերության հետ հենց դրանում է, այսինքն ես օգտվում եմ, այն ինչ որ ես տեսնում եմ, որ ինձ արդյունք է տալիս, ես նաև խորհուրդ եմ տալիս, և այն մարդիկ, ովքեր ուզում են ուղակի գնել, գնում են, ովքեր ուզում են գրանցվել ավելի շահավետ պայմաններով գնումներ անել, գրանցվում են ավելի շահավետ պայմաններով են գնումներ անում, իսկ մարդիկ էլ են լինում, ովքեր ցանկանում են ընկերության հետ համագործակցել որպես բիզնես գործընկեր, և սկսում են իրենք պատմել և գրանցումներ անել, այդ ձևով ստեղծվում է թիմ, որտեղ կատարվում են գնումներ, գնումներից է ստանում ենք եկամուտ, թիմային գնումներից ստանում ենք տոկոսային եկամուտ։ Եվ վերջին խոստացած ես ապրանքը, էքսպերտ շարքի, այս սիրուն տուփն է, տեսնենք ինչ է մեջը, էլի սիրուն բան է մեջը, այս են սիրուն տուփով, շատ էսթետիկ դիզայնով, այստեղ գրված է Faberlic Expert, այսպիսի որը դեմքը խնամելու, սարքավորում է, սա իմ տալն է պատվիրել, իմ խորորդով, ճիշտ ասած չգիտեմ ոնց է աշխատում, բայց իր մեջ կա ամբողջ ինստրուկցիան, ինչ կետերով օգտագործել, որը ոնց օգտագործել, որ նասած կան, այստեղ 3 տարբեր նասած կաններ կան, չեմ ուզում հանել ինչ-որ
մանջերներ, որ անցնեն, այսպիսի սարք է, որը, տեսնեմ, հա, ինքը էլեմենտով է, այդ հաստատ, եվ էլեմենտը պետք է մենք դնենք, հա, էլեմենտ չկա մեջը, հա, ուրեմն ես էլեմենտը պետք է դնեմ հետը, տակ, ուրեմն էլեմենտով է, իրա մեջ կա այս երեք հատ նասատ կա, որոնք ամեն մեկը տարբեր ֆունկցիաներ է կատարում, իմիջիալով նման սարքի համար շատ լավ գնով է ինքը, 7000 քանի 100 էր, դե ես սեղչով եմ գնել, ուրեմն այստեղ կա PMZ для intensivного очищения глубокого пилинга, կարծում եմ հենց PMZ-ն իր վրային է, հա, 4 նասատ կա, ոչ թե 3. Առաջինը պեմզանա, որը այս վարդագույնը, որը իր վրա է, երկրորդը սպոնջ դլյա ումվանի լողկվը միկրոպիլինգը, այսինքն սկզում պիլինգ ենք անում, հետո միկրոպիլինգ ենք անում, աչիշենի լիցա, ուդալենի պայվերխնստի, ուրեմն, ու ասեմ, ոնց են նաև օգտագործում, նա վլաժնել լիցո, նա նիստիս լեզվը դլյա ումվանի, աչիշենի կոժու պա մասաժնեմ լինը, այսինքն, խոնավ դեմքին, խոնավ դեմքին կսում ենք մեր հենց գելը, որ ես խորդ եմ տվել հենց վերցնել, կսում ենք գելը և մասաժային էդ լինյաներով, այստեղ նկարի մեր չուց է տրված ինչ մասաժային լինյաներով, հա ուղությունները, ճակատը եսպես, այդ ոսքրերը եսպես, դունչը եսպես, մի խոսքով, այդպես միկրո գլուբոկի պիլինգ ենք անում, հետո անում ենք միկրո պիլինգ, աչիշենի լիցա մակշում եսա, աչիշենի պոր, ուդալենի չորնեղ տոչիք, ես հա իմ համար եմ վերցնելու, նաև գրված է ինչպես սա ոգտագործում, խոնավ մաշկին, կսում ենք լվացվելու միջոցը, աչիշենի կոժու, պա մասաժնեմ լինի էլի, շոտչկը դլյա ումվանի էլի, ինչպես ենք օգտագործում, նա վլաժնի լիցո, այսինքն դեմքին, էլի խոնավ դեմքին կսում ենք էլի գելը, և էլի նույն գծերով շոտը չկայվ ենք անում, և մասաժն է նասատկա, մասաժն է նասատկան այս վերջինը, այս կլոր գնդիկները, որը մասիրույցի սուխույ կոժու լիցա, պա մասաժնեմ լինեմ, պատխոցի դլյա ժդնևորնավա իսպոլզվանի այստեղ նաև գրված է պրիբոր ինչպես է պետք խնամել և խոսքով ամեն ինչ գրված այս թղթի վրա, ես այս եմ սիրում, տուպիկը կպակեմ և սենց կտնեմ այստեղ իր ամեն ինչով, պերջ, կտամ սիրոչը, կատ սիրածույն, շատ լավ բան է, ես հաստատ իմ համար սա վերցնելու եմ, որոշեցի։ Ձեղջով 5000 քանի 100 դրամ էր գալիս, չեմ հիշում արդեն, բայց հաստատ վերցնելու եմ, որտև շատ պետքական բան է։ Եվ անցնենք իմ վերջում խոստացված կենսաբանային ակտիվ հավելումի, որը որ ես օգտագործել եմ և շատ լավ արդյունք եմ ունեցել, և սա օգտագործել եմ և ես, և իմ բալիկներին եմ տվել, ճիշտ է ասում եմ, որ կենսաբանային ակտիվ հավելումները չի կարելի տալ բալիկներին, բայց բժշկի հետ խորհրդակցված է, որ այն կարելի է, բաղադրությունը այնքան լավն է, որ կարելի է բալիկներին ուղղակի կես դոզայով, և տեսեք, սա կոչվում է intestinal cleanse, ես վաղուց էի նման բան պնտրում, ճիշտ է մեր ֆիրմայում էլի կա հակապարազիտար համալիր ապրանքներ, բայց սա նոր արարական տեխնոլոգիաներով ստեղծված, էլ եմ ասում ամերիկյան շատ հետնի ընկերության հետ ուղղակի հիմա անունը չեմ կարողանում հիշել, հա, Leaf Organics LLC, Avenue Payne, Valencia, խոսքով Կալիֆորնիա, Կալիֆորնիայի համալսարանի, Կալիֆորնիայի համալսարանի, չգիտեմ, կամ գիտնականի, կամ հենց այդ ընկերությունը այդ տեղ է գտնվում, մի խոսքով
Հենց Live Organics LLC այս ընկերության հետ համատեղ է ստեղծված այս պրոդուկտը եւ առհասարակ այս շարքը, որի մեջ մտնում է 33 տեսակ ապրանք, որով կարելի է հրաշալի բիզնես զարգացնել եւ շատ լավ արդյունքներ է տալիս։ Կոչվում է LiberaVerm ռուսերեն այս միջոցը եւ պատմեմ պատմությունը, ուրեմն էլի եմ պատմել, բայց մի հատ էլ պատմեմ։ Ուրեմն իմ փոքր տղան, ով 7 տարեկան շուտով կդառնա, շատ նվազ էր, ասում եմ էր, որովհետև արդեն պրոցեսը գնում է, նվազ չլինելու, շատ նվազ էր, շատ վատ ախորժակ ուներ, շատ վատ էր սնվում, այսինքն սնունդը կար, բայց ես տեսնում էի, հա, ինքը երբ որ ուտում էր, շատ հենց զզվելով էր ուտելիքին նայում, հենց այդպես էլ կարելի ասել, որովհետև հաճույքով չէր ուտում և գունատ էր նաև բավականին, մի խոսքով այդ ակնհայտ երևում էր, նույնիսկ կողքից էին ասում, երեխան ճիճու ունի եւ այլն եւ այլն, մենք շատ էին ասում։ Այտենց մենք տարանք ստուգեցինք, ճիշտ է, այդքան է տոկոսային առումով, հա, բարձր չէր ճիճուների առկայությունը օրգանիզմում, որովհետեւ ես մինչ այդ նաեւ մեր մյուս բիոսիանկերության հակապարազիտար միջոցներն էի օգտագործել, բայց դրանք մնացել էին, ուրեմն աղիների պատերին եւ ուրեմն մի կլինիկա կա, որտեղ աչքի բպի միջոցով հենց ցույց է տալիս ամեն օրգանի ախտահարվածությունը, ինչ խնդիրներ կան, ինչ միկրոէլեմենտներ կան ավել պակաս օրգանիզմում եւ այնտեղ այդ ամենը ցույց տվեց, հա, որ մնացել են, այսինքն այդ պարազիտներ, որոնք մահացել են իհարկե, բայց մնացել են աղիների պատերին և նաև իհարկե արկայություն կա, որովհետև այդպես այդպեսի մարդ չկա, որ չունենա այդ պարազիտներից։ Միջալոց իմ ծրագրի ժամանակն իհարելու ես նաև մի քիչ երբ արդեն աղջիկների հետ սննդային այդ վարկը, հա, կարգավորում ենք, նաև մենք մի հատ շրջան ենք անցնում, երբ որ բացառում ենք այն ամենը, հա, ինչը որ ուտելով սնվում են այս պարազիտները մեր օրգանիզմում, և դա բացառելով այդ պարազիտներին սապկացնում ենք, ուստի և այդ վաց վնասակար սնունդը, որ պահանջում են այդ պարազիտները, այլևս այդ աստիճանին չես ուզում ոնց որ առաջ։ Այնպես որ այդ մեթոդը ևս աշխատում է, բայց պետք է պարբերաբար ժամանակաշրջանակ օգտագործել հակապարազիտար միջոց։ Մի խոսքով, հենց այդ կլինիկայի տնորենը, ով շատ լավ ծանոթ էր մեր ապրանքատեսականուն եւ նաեւ իր հիվանդների շրջանում վաճառում էին մեր ժիվիցան, ոնց որ կապս ընդհատվել է, հա, միացավ կապը, եւ ասացի, որ նաեւ մենք նոր ամերիկյան բադերուն, այսինքն կենսաբանային ակտիվ հավելումներ ունենք, որոնցից որ հենց հակապարազիտարը ուզում եմ տալ բալիկիս, ինքը ասաց, որ հանգիստ կարող եմ տալ կես դոզայով, ես տվել եմ օրը 1 հատ, օրը 1 հատ եմ տվել 21 օր, յուրաքանչյուր 7-րդ օրը արել եմ մաքրում, այսինքն հոգնա, և դա իրենց խորհրդով և իրենց տված ցանկով, ինչպես պետք է ճիշտ անեմ հոգնան, ուրեմն ասեմ ձեզ, արդեն երևի 3-4 ամիս է, 3 ամիս հաստատ, իմ տղայի ախորժակը անասելի բացվել է, թուշիկները կարմրել են, այդ վատ գունատ վիճակը անցել է իր մոտ, աղիները շատ լավ են գործում և կողքից նույնիսկ նկատում են, որ թուշիկները ավելացել են։ Մի խոսքով ուզում եմ ասել, ես շատ գոհ եմ այս պրոդուկտից, ինքս էլ ես էլ եմ օգտագործել և շատ-շատ կողեմ պրոդուկտից և կարող եմ հանգիստ խորհուրդ տալ, որտեղ ինքս փորձել եմ և նաև մեր աղջիկներից եմ խորհուրդ տվել հենց այդ հոգնայի ծրա։ Իմ ինտերնետը անընդհատ անջատվում է ու կարող եմ ձեզ էլ խորհուրդ տալ, իմիջիալոց մեր այս molecular force, դա էլ ասեմ, կենսաբանային ակտիվ հավելումները, որոնք որ ասացի 33-ն են, մենք ունենք հատուկ ծրագիր, այսինքն հարցաշար, եթե կայտակրկրի գրեք ինձ, ես ձեզ կարող եմ որպես նվեր տրամադրել այդ հարցաշարը, հարցաշարը ստեղծվել է հատուկ բժիշկ մասնագետների կողմից, այդ թվում նաև պրոֆեսոր Էդիգերի կողմից, որը հանդիսանում է հենց այդ բադերի
ստեղծման է մասնակցել եւ 30 տարվա բժիշկ է։ Ստեղծվել է հատուկ ծրագիր, հարցաշար, որը անցնելով, այսինքն այդպես հարցեր են, որոնք ձեզ օգնում են ընտրել ճիշտ կենսաբանային ակտիվ հավելումներ հենց այս պահին ձեր ընդհանուր օրգանիզմի վիճակից ելնելով։ Հարցաշարը ուրեմն հատուկ մասնագետների կողմից է ստեղծվել եւ շատ պրոֆեսիոնալ է, այսինքն դուք 100% ով կիմանաք, թե ինչ բիոհավելումներ են ձեզ պետք հենց այս շարքից, որոնք օգտագործելով դուք կունենաք մաքսիմալ արդյունք։ Այնպես որ ովքեր կուզեն գրեք ինձ, ես ձեզ հարցաշարը որպես նվեր անվճար կուղարկեմ, կծանոթանաք եւ եթե կցանկանաք նաեւ ունենալ այդ հավելումները, կօգնեմ նաեւ ձեռք բերել 20% սեղչով։ Այդպես, այսօր այսքան են գնումները, հուսով եմ հետաքրքիր էր իմ պատմածը, իմ տված ինֆորմացիան։ Ես ունեմ այսօր նաեւ նորեկներ, ում պիտի գրանցեմ, 3 հոգի սպասում են, մեկը Վրաստանից է, երկուսը Հայաստանից են, այնպես որ գնամ իմ նորեկներին գրանցեմ եւ իրենց էլ սովորեցնեմ ինչպես կարող են դիմումներ անել մեր օնլայն խանութից։ Բոլորդ լավ օր եմ մաղթում, լավ տրամադրություն, դրական մտքեր, միշտ հավատքով մոտեցեք ձեր կյանքի ամեն մի դժվարությանը եւ դուք կունենաք 100% ամենօրյա հրաշքներ ձեր կյանքում։ Ես այդ հրաշքները ամենօր տեսնում եմ, շատ ուրախ եմ դրա համար եւ նաեւ այդ դրական լիցքերը փոխանցում եմ իմ աղջիկներին, իմ խորհրդատուներին, իմ գործընկերներին եւ նաեւ իմ նիհարեցման ծրագրի մասին էլ հիշեցնեմ։ Մենք արդեն առաջին շաբաթը այսօր ամփոփելու ենք, իմ աղջիկները սենց տեմպի մեջ են մտնում, այս առաջին երկու շաբաթը սենց տեմպի մեջ մտնելու փուլ է, երբ որ մենք սնդայն վարք ենք ձեռք բերում, կիսվում ենք, հա, գիտելիքներով, փորձով եմ կիսվում եւ սովորեցնում եմ ճիշտ սնվել, մի խոսքով, եւ դեռ եւս կարող եք միանալ իմ ծրագրին։ Ծրագիրը շատ հագեցած է, շատ-շատ ինֆորմացիա եք ստանալու առողջ ապրելակերպի մասին, ձեր հորմոնների մասին, ձեր սննդային վարքի մասին, հոգեբանական տարբեր, հա, սեանսներ, երկու սեանս ունեմ հոգեբանական հարցերի հետ կապված, մի խոսքով շատ հետաքրքիր է։ Միացեք այն գումարը, որ դուք վճարում եք դրա դիմաց, հավատացեք, որ շատ չնչին է ու այդքան ինֆորմացիա, որ ես եմ տալիս, այլ մասնագետներ կրկնակի եռակի չափ գումար են վերցնում, մյուս անգամ ավելի թանկ է լինելու իմ մարաթոնը, որովհետև էլի վստահ եմ, որ լավ արդյունքներ են կունենալու։ Դրա համար ովքեր որ կուզեն, հիմա միացեք, որպեսզի հասցնեք այս երկու ամսվա փուլը մեզ հետ անցնենք։ Դեռ մեկ շաբաթ ենք անցել, այնպես որ կարող եք մեզ միանալ։ Բոլոր լավ երեկո եմ արդեն մաղթում եւ լավ տրամադրություն։ Բոլորիդ հաջողություն, ստեսություն։